Հարյուր վաթսուն ինը երկրպագություն Yeah.
քոյ արքայություն եւ զորություն եւ փառքը հավիտյանս ամեն։ Գողանում ենք քեզնից մեր Տեր ու մեր Աստված, գողանում ենք քեզնից մեր երկնավոր Հայր, քո Սուրբ Որդու անունով մեզ շնորհի համար, որ հավաքվելու շնոր ես արել Տեր Աստված։ Շնորհակալ ենք, որ դու հիմա մեր մեջ ներկա ես Տեր։ Մենք տարբեր տեղերից եկել ենք Տեր Հիսուս Քրիստոս, որպեսզի մեր մեջ Տեր Հիսուս դու բարձրանաս, հառավորվես, մեծարվես։ Եկել ենք կոտրված հոնար հոգիներով Տեր, որպեսզի բարձրացնենք քեզ Տեր Աստված։ Դու արժանի ես միայն փառքի, պատվի, զորության Տեր Աստված, հարկը քոնն է հավիտյանս հավիտենից։ Շնորհակալ ենք Տեր Հիսուս Քրիստոս, որ դարերի ընթացքում մեր եղբայրներին, քույրերին հավատքով քայլելու եւ մինչեւ այսօր հասնելու մեզ էլ շնորհ եւ ողորմություն ես երկարեր։ Շնորհակալ ենք մեր եկեղեցու համար, շնորհակալ ենք Սուրբ Ավետարանի համար, շնորհակալ ենք մեր եկեղեցասիրած եղբայրակության համար, որ հասցրել ես եւ մեզ էլ բերել ես այս ընտանիքի մեջ։ Շնորհանես Տեր, որ մենք այսօր էլ խոնարհությամբ լսենք քո խոսքերը եւ կարողանանք կյանքներից մեջ կիրառել քո ավետարանը, քո սրբության կյանքը ապրելու Տեր Աստված։ Խնդրում ենք Տեր Հիսուս Քրիստոս, ներես մեր գործած մեղքերը, որ քո առջև գործել ենք գիտակցաբար եւ անգիտակցաբար, կամա եւ ակամա, մեղա, մեղա, մեղա։ Մեզ արթնացնես մեղքի քնից, մեզ արթնացնես ամեն տեսակի մեռելություններից եւ ոտքի կանգնելու եւ քո լույսը եւ աղը լինելու մեր երկրի մեջ, մեր շրջապատի մեջ։ Յուրաքանչյուրի շնորհանես, ամեն բաները թող քո փառքի ու անվան համար լինի մեր հոգիների եւ ընդհանուր հոգիների փրկության համար, որպեսզի ամեն բաներում փառավորվի Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, այժմ եւ միշտ եւ հավիտյանս, ամեն։ Սկանչելի Սիրելի քույրեր, եղբայրներ, բոլորիս շնորհավորում ենք այսօրվա մեր հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբայրության 134-րդ ամյակի կապակցությամբ։ Գիտեք, որ եղբայրությունը հիմնադրվել է 1880 թվականին եւ այդ պահից մինչ այսօր, սիրելիներ, մենք արդեն 134 տարեկան ենք Փառք Աստծո այս բանի համար։ Բոլորիդ Քրիստոսի սիրով ողջունում ենք եւ ուրախ ենք, որ դուք բոլորդ այստեղ ներկա եք եւ մաղթում ենք, որ այսօրվա մեր այս հանդիպումը, այս հավաքույթը լինի մեր հոգիների նորոգության, Աստուն ավելի մոտենալու, մեղքերից զերծազատվելու եւ Սուրբ Հոգու լեցունության մի ժամանակ լինի։ Սիրելիներ, Տերը թող բոլորիս օրհնի եւ օգտվելով այս առիթից շնորհավորում ենք եւ գիտեք, Ծննդյան այցելելուց ամեն մեկը նվեր է տանում, չէ՞, սիրելիներ։ Ճիշտ այդպես էլ մենք հորդորում ենք եւ խնդրում ենք, որ դուք այսօր ձեր սրտերը նվեր բերեք Աստծուն, բացեք Աստծո առջև եւ Քրիստոսին ձեր սրտերի մեջ ունենալով, մեր կյանքից ներս ունենալով կարողանանք այստեղից հեռանալ։ Տերը թող օրհնի բոլորիս, զորացնի եւ այս բանի մեջ առատացնի, ամեն։ Մենք ճիշտն ասած պատշաճ
հանդիսություն չենք կարող մատուցենք մեր անցավորների, բայց մի բան կարող ենք ասել, Աստված թող նրանց հիշատակը հավերժանի մեր մեջ. 134 տարի կյանքը ցույց տվեց, որ այս եղբայրակցությունը մեր ազգին պետք էր. Մենք այսօր ավելի ենք տեսնում այս աստկացող տարբեր տեսակի անկրոն մեր հասարակարգում եղբայրակցության տերը. Մենք դի շատ քաջ գիտակցենք, որ մեր եկեղեցու բացը, որ տեսնում ենք ոչ թե նրա համար, որ քննադատենք, ապա ինքներս այդ բացը լրացնենք. Տերը այսպես մոտենալու ես ամեն բաների շնորհ պարգևին։ Այս բանի առիթով ես բոլորից շնորհավորում եմ 134 տարի։ Այս բանի մեջ ես կուզեմ, որ դուք շիրեք։ Մենք ուխտ ենք արել ոչ մի քահանայի, ոչ մի եպիսկոպոսի չքննադատենք։ Նրանց սխալներն ու թերացումները տեսնելուց մենք աղոթենք նրանց համար։ Սա կլինի քրիստոնեական մոտեցում։ Տերը այսպես հավատալու, այսպես շարժվելու ամենքից ողորմություն ունի։ Կրկին շնորհավորում եմ բոլորից, Տերը ձեզ օրհնի ամենը։ Երգարանների 74-րդ էջը, երգ եղբայրակցության։ Իջևանի Արմեն եղբայր և Արտուր եղբայր, խնդրում ենք այս երգին միանաք մեզ։ Եղբայրները ասում են ես, ոնց որ եղբայրակցության հիմնը լինի։ Այստեղ բաներ ա գրած, որ մեզ մի քիչ մոտ ա, բայց նման չենք, ժիր և խանդավառ անդամներ, այնքան երգենք, որ մենք այտենց դառնանք, հա՞։
սիրելի եղբայրներ եւ քույրեր, քանի որ այս երգը վերջանում է քեզ փառավորելով իրոք փառք տանք Տիրոջը այս երկար տարիների հավատարմության համար, Աստոն հավատարմության համար, որ եղբայրակցությունը իրոք մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու ծիրում այսքան ժամանակ գործել է, ու քանի մարդիկ, հազարավորներ, հարյուր հազարավորներ Աստծո խոսքը լսել են, Աստծուն մոտեցել են հենց եղբայրակցության շնորհիվ, հենց եղբայրակցության սերտողություններով, քարոզներով, փառաբանություններով։ Ես ինքս ծնվել եմ քրիստոնյա ընտանիքում եւ եկեղեցասիրած եղբայրություն հաճախել եմ հենց ծնվածս օրից։ Եվ հիմա, երբ որ հետ եմ նայում, քանի արտոնություններ, քանի հարյուր հազարավորներ, որ իրոք եղբայրակցությունը տվել է եւ փառք Աստծո այս ամեն ինչի համար։ Փառք տանք նաեւ Տիրոջը բոլոր այստեղ ներկաներիս համար։ Եվ փառք տանք Տիրոջը նաեւ բոլոր երիտասարդների համար, որ այստեղ ներկա են այսօր։ Հաջորդ ուզում եմ, որ սրտանց Աստծո փառք տանք բոլոր մանուկների համար, որ այստեղ ներկա են, որովհետև շատերը մանուկ հասակից եկել են ու հիմա արդեն երիտասարդ են ու այստեղ ներկա են։ Հեսուն մի խոսք ունի, ասում է, ես եւ իմ ընտանիքը Տիրոջն ենք պաշտել, թող մենք մեր ընտանիքը կուզենք հասկանանք եղբայրակցությունը, մեր ընտանիքը, մեր երեխաները, մեր ծնողները, թեով թող մենք եւ մեր ընտանիքները Տիրոջը պաշտենք, ամեն։ Հաջորդ երգը, որ միասին պիտի երգենք, սա 75-րդ տեջի երգն է, եկեղեցին հայկական։ Մենք որպես առաջի քրիստոնյա երկիր, մեր եկեղեցին ամենահին հիմքերը ունի։ Տա Աստված, որ ճիշտ դավանանքով, ուղիղ հավատով մեր Աստծուն գոհացնենք, այս հավատով այս երգը միասին երգենք։ Yeah.
124 էջ, Պաշտամունք։ Եկեք միշտ հավաքվենք Պաշտամունքի համար, մեկտեղ միավորվենք այնտեղ, ուր որ է հարմար։ Մենք մեկտեղ ենք Տիրոջ անունով և հավատում ենք, որ Աստված մեր մեջ ներկա է։ Եկեք աղոթքով երգենք, հավատքով երգենք այս մեր բոլոր հոգևոր երգերը։ Հիմնվել է 1880 թվականին և հիմնադիրներից մեկը եղել է Հաջի Եղիսաբեթ քույրը։ Հաջի նշանակում է ուխտավոր։ Այն ժամանակ ովքեր որ Երուսաղեմում եղել են, նրանց անվանել են Հաջի, այսինքն մի մարդ, որը եղել է ուխտատեղում։ Եվ այս Հաջի Եղիսաբեթ քույրը շատ վաղ տարիքից դերը իրեն հայտնել է, որ ինքը ընտրված մեկն է, և ինքը ծնողներին փոխանցում է այս խոսքը, ասում է, որ ես հատուկ ընտրված մեկն եմ, ինձ չամուսնացնեք։ Բայց ծնողները, երբ որ ժամանակը գալիս է, Եղիսաբեթին ամուսնացնում են մի հաճելի երիտասարդի հետ, չնայած նախազգուշացումներին, այս աղջիկը անընդհատ զգուշացնում է, որ ինձ մի ամուսնացրեք, բայց ամեն դեպքում, որպես հայ տիպիկ հայ ընտանիք, գտնում են, որ հայ աղջիկը պիտի շուտ ամուսնանա։ Եվ երբ որ Եղիսաբեթին ամուսնացնում են, որոշ ժամանակից ամուսինը շատ վաղ հասակում մահանում է։ Եվ բոլորը արդեն կարծես ուշքի են գալիս, հասկանում են, որ այս աղջիկը ճիշտ նախազգուշացում էր արել։ Եվ այդ օրից սկսած Եղիսաբեթ քույրը իրեն ամբողջովին նվիրում է Աստծո խոսքը տարածելու գործին։ Այսինքն սկսում է պատմել ավետարանը, սերտողություններ կազմակերպել, բայց իր կյանքից մի դեպք կա, որ Եկեղեցասիրած Եղբայրության պատմության գիրքը խմբագրելիս շատ դուրս եկավ։ Շատ ազդվել եմ այս պատմությունից, ուրեմն չնայած նրան, որ ինքը անընդհատ Աստծո հայտնություններ է ունենում, ամեն տեսակ հայտնություններ, օրինակ մի օր հյուր է գալիս Հաջի Եղիսաբեթ քրոջ մոտ, և այս Եղիսաբեթ քույրը մի տեսակ շատ կոպիտ է խոսում այս հյուրերի հետ, երբ որ հյուրերը գնում են, հետի քույրը ասում է, ինչի՞ ես տենց կոպիտ խոսում, ախր դու բոլորի հետ ենքան սիրալի ես, ասում է, գիտես, իրենք չէին եկել ինչ-որ Աստծո մասին լսելու, իրենք եկել էին քեզ հավանելու, և սրտից ցավ եղավ, որ թող անկեղծ գան քեզ հավանելու, բայց ինչի են Աստծո խոսքի անվան տակ եկել։ Կամ մի օր մի եղբայր միրգ է բերում, ծմերուկ է, չէ՞, կարծեմ թե նվեր բերում, դդում,
Եվ Եղիսաբեթ քույրը նայում է այդ դդումին, ասում է, չէ՞ որ գինը տասեց փոքր է բերի, ինչի՞ ես այս մեծը վերցրել եկել։ Այսինքն Աստված անընդհատ Եղիսաբեթ քրոջեց, հենց ուղղակիորեն խոսել է, բոլոր մարդիկ այս վկայություն ունեցել են, որ ինքը Աստծո հետ շատ մտերիմ մեկն է։ Սա ոչ միայն եղել է իրեն հայտնություն, այլ բոլորին հայտնվել է, շատ հրաշքներ են եղել Եղիսաբեթ քրոջ միջոցով, բայց գամ են պատմությանը, որը ինձ շատ է դուր եկել։ Ուրեմն Եղիսաբեթ քրոջը այս իր ոգևոր գործունեության համար տանում են բանդ, թուրքական բանդ։ Ես երբ որ սա կարդացի, ասում եմ, փաստորեն ժամանակները չեն փոխվել, էլի ամեն բարի, ինչ որ ճշմարտությունը խոսացող ամեն մարդու տանում են բանդ, և Եղիսաբեթ քրոջն էլ են տանում, և մենախցեր են լինում, այսինքն ընդհանուր սենյակներ չեն, մենախցեր են, և Եղիսաբեթ քույրը ոչ մի հնարավորություն չունի, ինչ որ մեկի հետ Աստծո խոսքը խոսի, և սկսում է հոգևոր երգեր երգել, բարձր, բարձր սկսում է այսպես երգել, և ինչ է կատարվում, գիտեք, սիրելի քույրեր, եղբայրներ, բոլոր բանդի այդ բանդարկյալները դարձի են գալիս, բոլորը գրեթե։ Ով էս երգը լսում է, Աստծո հոգուց հատուկ այցելություն է ունենում և դարձի են գալիս։ Այս գիտեք ինչի է կարևոր այս պատմությունը իմանալ, որովհետև շատ անգամ մենք գիտեք մեր ջանքերով է, մեր ինչ-որ հատուկ գործունեությամբ է, եթե Սուրբ Հոգին լինի, այն երգն էլ պիտի մարդկանց սրտերը փոխի, մենք այս հավատը ունենանք։ Պատմությունը սրանով է կարևոր, որ մեզ կրթում է և խրատում է։ Ինչպես հիշում եք, ես ասեցի, որ այս տարվա մեր ճամբարը հավատի հերոսներն են։ Այս պատմությունը հավատի ցանկացած հերոսի, ներկա հերոսների, շատ վաղ անցյալի հերոսների, նրանով է կարևոր, որ մեզ խրատում է և նաև օրինակ է լինում։ Այս բաները հիշելով, այս մեր պատմությանը լավ ծանոթ լինենք և փառք Աստծո, որ սենց օրհնյալ սուրբ մարդկանց ձեռքերով եղբայրակությունը եկել հասել է մեզ և հերթը մերն է։ Ամեն դեպքում երգում ենք հաջորդ երգը, սա Սաղմոս 133, թե չէ, 173 էջի վերածնունդ երգը կներեք, ես հաջորդն եմ արդեն անցել։ Երգը մի փոքր բարդ է և վաղուց չենք երգել, բայց եկեք ջանք անենք, ինչպես Համլետ եղբայրն է ասում, եթե լավ չենք կարողանում երգենք, մզմզանք։ Yeah.
բոլոր չարի ցավանի եկեղեցասիրած եղբայրական քույրերի կողմից բոլորի շնորհավորում ենք մեր քույրու եղբայրներ։ Համլետ եղբայրը ասեց մի քար բկայություն, եթե ունեք, եւ ես մի պահ նայեցի հետադարձ, ինչքան Աստված մեզ օրհնություններ, բժշկություններ, ամեն ինչ տվել է։ Եվ այդ ներկայությունը մտածեցի, չլինի թե սովորական դառնա մեզ համար, եւ մենք մոռանանք Աստծո դատաստանը։ Որովհետեւ ես վերջերս գիրք էի կարդում, Աստծո երկյուղը, շատ ազդվեց այդ գրքից, եւ հիշեցի Ադամի Եվայի, որ դարձրել են սովորական այդ ներկայությունը։ Քույրեր ջան, իրար տված հրաշքները, բժշկությունները, ամեն ինչը մեր սրտի մեջ թողնենի, բայց չմոռանանք Աստծո դատաստանը, Աստծո երկյուղը միշտ թող մեր սրտերի մեջ լինի։ Այսօր մեր քույրը, Մարինե քույրը, կպատմի իր թորնիկի, ոնց Աստված հրաշքով փրկություն ա տվել, եւ ամենքս շնորհակալություն հայտնենք իր տված ամեն բժշկությունների, օրհնությունների, իր խաչի վրա թափած արյան համար, որովհետեւ մենք առանց Աստծո կորած, սպկած մի հատ հիվանդ մարդիկ ենք, որ ինքը մեզ այցի եկավ։ Այս եղբայրակությունն էլ, մեր եղբայրակությունը, մենք շատ ենք ասում, թող օրհնվի, որովհետև այստեղ ենք մենք Հիսուսին ճանաչել, այստեղ է, որ միաբանվել ենք, մեկս մեկի համար աղոթք ենք արել, և տարիների ընթացքում տեսել ենք եղբայրակությունում ինչ աճեր է լինում, տեղեր կա, որ խոտորվում ենք, բայց Աստված միշտ մեզ բարձրացրել է, մնում է մենք իրան բարձրացնենք մեր կյանքերի մեջ։ Շնորհակալություն համար քույրը թողեք այն։ Ուրեմ ամսի 3-ին տատիկս մահացել էր, գնացել էի Սևան, ամուսինը Սիրիկունը դպրոցում գիշերվա պահակ էր։ Ասում եմ Մարին Երիկունը, անընդհատ ուզում էի լացեի, մենակ աչքիս գալիս էր աղջիկս ու թոռս, անընդհատ ուզում էր աղոթք անել, ասում եմ Վալերի, հիշում ես աղոթքդ, ասում է հա, ու անընդհատ աչքիս գալիս էր, մենակ Սոնանու Վալոյծիկս։ Առավոտյան ես արդեն գալիս, տատիկիս թաղել ենք, հետ են գալիս, եկել եմ առավոտ շուտ, ժամը 11-ն է, երեխեն երկրորդ հարկից 2 տարեկան երեխա, ընկնում է, փայտի վառարան է կողքը լինում, երեխեն ընկնում է գլխի վրա, հասցնում են հիվանդանոց, ստեղ Երևան, Ձերեթելի հիվանդանոցում, ասում են գլուխը լրիվ ճաքա, մենակ հրաշքով պտի փրկվի։ Ու ես անընդհատ աղոթք եմ ասում, զանգեց, ասա, մամ, երեխեն սենց հասի ցավը տան եմ, բույսը տուր, մենակ ասում, մենակ Աստված ա մեր տերն ու փրկիչը։ Երեք օր հետո տանում են էլ երեխին, որ պտի նայեն, գլոխը ռենգեն գցեն, ասում են հրաշքով ձեր երեխի գլխի ճաքը վերացել ա, դաժե հետքն էլ չի մնացել։ Փառք ասու, ես շնորհակալ եմ, ինչ խնդրել եմ ասում ու ստացել եմ, փառք տիրոջս։ Մենք ճիշտ ասած մեր Կարինեի Վահանի թորնիկի պատմություններ, թող Աստված ձեզ պատմություններն էլ լսի, նայել երրորդ հարկից էր ընկել երեխեն, բայց բան չարեցինք, որովհետև թե դուք, թե շատերը զանգեցիք, աղոթք արեցին, ուղղակի մարդու սիրտ ճմլվում ա, մենք շատ զգուշել ենք երեխեքի հետ, բայց փառք Աստծո իր այս ողորմության համար։ Մեր ամբողջ նպատակակետը, մեր ամբողջ կիզակետը, մեր հավատքի էությունը պետք է լինի, որ Քրիստոսի փառքը, հրկարար զորությունը, Սուրբ Հոգու կատարած մեծագույն գործը, մեղքերի խաբությունը և թողությունը, որ Հիսուսի խաչը բերեց, մենք կարողանանք տանանք մեր հարազատների, մեր ազգականների, Տերը թող բոլորիս ես բանի մեջ արդեն բան։ Անվամբոր և որդու հոգուն սրբո ամեն, Տեր Հիսուս Քրիստոս, քո աստվածային Սուրբ Հորդորն էր և թույլատրությունը, որ քո անունով երկրի վրայից մեծամեծ խնդրանքներ անենք, Տեր Աստված, հիմա հավաքված աղաչում ենք քեզնից, Տեր Հիսուս Քրիստոս, մեր հայ ազգի թե մարմնավոր հիվանդության և թե հոգևոր անդամալուծության համար, Տեր Աստված, որ այսօր մեր ազգը հայտնվել ես վիճակում,
հավաճում ենք ինձ Տեր Հիսուս Քրիստոս, քո մեծագույն շնորհի եւ բժշկարար ներկայությանը, ինչպես որ քո բժշկարար ներկայությունը, հոգու ներկայությունը ներկայային բազմության մեջ, որ հավաքվել էին քո խոսքը լսելու Տեր, այսօր էլ խնդրում ենք մեր ազգի մեջ քո այդ բժշկարար ներկայությունը բեր, մեր ազգին հոգևոր անդամալուծությունից եւ մարմնավորես հիվանդություններից բժշկի, որպեսզի քեզ փառաբանենք ու քո Սուրբ անունից ծառայենք, Փառք Օրը, Որդուն եւ Սուրբ Հոգուն Հավիտյան Սավիտենից, ամեն։ Ամեն։ Նստենք։ Ուրեմն մի քանի շաբաթ առաջ մեր Համլետ եղբայրը Մասիսի անձ շատ անհասկանալի բաներով ընկավ ավտոյի տակ։ Դիեստեց որպես բարեկամ ազգական մի քանի հոգի ունենք, մեկը գնացել է Ռուսաստան, մեկ էլ ինքը դա։ Դեց շատ վատեղը, մնացած է ինքը թո շարունակի, արի համ։ Անհոր երորդես հոգում։ Բարձր սիրելի քույրեր, եղբայրներ, իմ համար մեծ ուրախություն է այսօր ստեղ լինել, ես մեր տոնի արդիկ ձեզ տեսնել, ես վայելել ես երկնանքն ուրախությունը, Փառք Աստծուն, ուղիղ մի ամիս է լրանում այսօր այդ դեպքից, որ Համլետ եղբայրը ասեց, ու այս մի ամիսը իմ ծրագրերը իրագործելու, այն ամեն ինչ, ինչ որ որոշել էի մի ամսում անելու, այդ ազատությունը կորցրեցի ու Փառք Աստծու դրա համար։ Դեպքը կատարվեց մեր քաղաքում, Մասիսում։ Մեքենան կանգնացրեցի եւ մի 10 մետրեր որ քայլում էի, եւ թիկունքիս կողմից մայթի վրա մի մեքենա հարվածեց, եւ զարմանալի է, որ հարվածի պահին ես ոչ թե թիկունքով էի, այլ դեմքով, հակառակ դեպքում վնասը ավելի մեծ կլիներ, եւ ոտքերս մնացին մետաղյա այդ ճաղավանդակների եւ մեքենայի մեջտեղում, ունգա, երբ որ մեքենան հետ տարան, ինձ թվում էր, որ այլևս ես քայլելու հնարավորություն չեմ ունենա կյանքում, որտեղ ոտքերիս ոչ մի մկան, ոչ մի բան չէի զգում, չէի կարող շարժել, ունեի բաց վերքեր, եւ շատ ծանր տրավմաներ առաջացան, միայն մյուս օրը համոզվեցի, որ ոչ ճակ, ոչ չէ կոտրվածք չունեմ ես ու Փառք Աստծու դրա համար։ Եվ դա է պատճառը, որ այսօր ուղիղ մի ամիս է ու իմ ոտքով կարողացել եմ առանց հենակների գալ այստեղ ձեր հետ միասին Աստծու պաշտել։ Եվ ինչ հասկացա, որ մեզանից մեր կյանքում այս մարմնավոր կյանքից դեպի հավիտենականություն ընդամենը դա մի ակնթարթ է, եւ մարդը չի կարող իմանալ, թե երբ կարող է դա կատարվի իր հետ։ Եվ ավելի պետք է ձգտենք հոգևոր բարիքներին, ես արձակուրդ ունեի, շատ երկար տարիներ արձակուրդ չէի ունեցել, այտենց որ կարայի հանգստանայի, եւ իմ արձակուրդի 4-րդ օրը այս դեպքը եղավ, շատ բաներ էի ծրագրել, որ պիտի անեմ, պիտի վայելեմ այդ հանգիստը, բայց Աստված հարմար գտա, որ այս ձևով անցկացնեմ, ու ինքը պահպանեց, խնամեց, օրհնեց ու բժշկեց, ու Փառք Աստծու, ու շնորհակալ եմ նաև աղոթ կանողներից էլ, ովքեր աղոթել են, այցելել են, զանգել են, Աստված բոլորին օրհնի, եւ շնորհակալ եմ իմ հոգեոր ընտանիքի, իմ եղբայրակցության համար, որ միշտ մեզ զորացնում է, եւ մեկս մյուսի հետ մենք հարազատական կապ ունենք Հիսուս Քրիստոսով, թող Աստված բոլորիս օրհնի, ապահով իրա ձեռքերի մեջ պահի, եւ բոլոր իրավիճակներում թող Աստծո հոգին մեզ ուժ ու կամք տա իրան փառավորելու, օրհնելու, երկրպագելու։ Աստված ձեզ օրհնի։ Շատ հաճախ իրար կողքի երկար լինելը մի տեսակ հասարակացնում է կողքինին։ Մենք մտածում ենք, դե ես Համլետ եղբայրն այնի, Համո եղբայրն է, Վարդա եղբայրը, Լևո եղբայրը, բայց երիկա մեկին մի հիվանդություն է լինում, սկսում ենք հասկանալ, թե ինչքան ամեն մեկը կարևոր է։
Իրոք բոլորը շատ կարևոր ենք։ Ես շատ-շատ կարևոր բանա, որ մենք իրար անգեղծ միամիտ սրտով սիրենք, այն Աստված այն սիրով սիրենք, իրար շատ գնահատենք, իրոք շատ կարևոր բանա սա, եղբայրներ, քույրեր։ Ուզում եմ, որ այս մեր համու եղբոր համար, մեր համլետ եղբոր համար, բոլոր նրանց ու Աստված իրոք թե հատուկ իրավիճակներից դուրս է բերել, այս երգը, որ մի հիմա պիտի երգենք, ես տղտի ուրախությունով եմ ուզում երգենք, որքան գեղեցիկ ու բարի է, երբ եղբայրները մեկտեղ են։ Իրոք գեղեցիկ բան է, որ մենք Աստծո շուրջ միապանված եղբայրներ ու քույրեր ենք։ Եկեք այս թերթիկներին նայեք, երգի խոսքերը գրված են, երգարաններում դրանք չկան, 5-րդ երգն է թերթիկների։ Սա եբրայական երգ է և շատ ուրախ երգ է, եկեք չպչացնենք ուրախությունը, հենց դեպ ուրախ երգ ենք։